Parti çalışıyor. Ben güzel başardılar parlamasyonu. Ben anekdotlu partners. Ben metal senin ko anekdotları, ko memorları hiç mi yerlik yatırıyor? Ben gerçek bir şey. Ya da anekdotları. Ben zor hocam. Akhir anekdotlu mu? Yes. Biz var Fink Şapkin'in izahlarında. Elbette mi? Ya kap çöne çok bana. İskakay sen zemi hala bir şey çiz. Es mi anı kıldı ben ziyer kek kıldı. Yes egele mesela yekilu. Şabere hamuzman zilor lehnakan su koskı kırbanın derat. Şabere hamuz böyle. Bas egele martik anekdoti meşi veros der. Kaskatelen lehnakan si ahçıka kırbanım et koskı derat zete çe. Ու դա համար քսե բերեք շատ բան չմտածենք, այստան դենական փորձենք։ Երտան հենց առաջի պատահած աղջիկան մոտիկնա կանգարում կանգնած, կանաչ աչքերով աղջիկ։ Իմ ամենասիրածս անեկդոտ է, ես մենք նոր գիտեմ։ Մոտիկնա շատ ջարդա ծխալ դենականի բարբարով ցեն։ Քուր ջան աչքերով կանաչը կանաչ քեսնից։ Սասիկները թարստվողի մոտից գլուխ կնայեք, սե հա ղիան։ Давай երկեն։ Ես ոսանս դասը, ես օրը դերեք ուտա։ Եկեք ծապը արեք մի հատ բուրն էլի թե ինչ է մի հատ։ Բրավո։ Հալո։ Հիմա եկեք մի հատ հասկանանք Արտյոմը երբ ներկայացում ունի ու հաջորդ ամիս դուասը, ես չգիտեմ։ Հաջորդ ամիս, հա, ստենդափ արծրեցիք, ես ու ստենդափը էլի հին շապտին ու իզալենդը նույն բանն է, բայց հաջորդ ամիս ես Երևանում խաղամ իմ բոլոր ներկայացումը, սիրով բոլորին հրավիրում եմ, բանամասները դեռ չգիտեն բոլորը տեղը ժամը, բայց տեղի ունենալու օգոստոս ամսին Երևանում իմ բոլոր ներկայացումը շատ լավը պրեմիերան կայացել է Գյումրիում, ամենաաշխարհի ամենաբծախտիր հանդիսատեսը ճիշտեն դրել է, կրնանք շարունակենք։ Հիմա երկելու են սիրված դերասան Լևոն Հարությունյանի հեղինակային երգը, ով եմ ես։